ազգային ժողովրդավարական բևեռը իր սատարումն է հայտնում գնդապետ Մախսուդյանին, ով այսօր ապաքինվում է նոյեմբերյանի հիվանդանոցում։ Կեցե գնդապետ Մախսուդյանը և նրա ղեկավարած դիմադրական շարժումը, բևեռը Տավուշի հետ է։ Սիրելի հայրենակիցներ, ազգային ժողովրդավարական բևեռը միանալով հայրենիքի տարածքների զիջման դեմ ժողովրդի շրջանում օր-օրի բարձրացող դիմադրության ալիքին որոշեց անցնել պարբերական բնույթ կրող ակցիաների մարտավարությանը, որի համակարգման բեռը իր վրա կստանձնի Ազատության հրապարակի նստածույցի մեր ամենօրյա վայրը, դառնալով մի յուրատեսակ շտաբ։ Վերնշված ակցիաների համար մեզ հարկավոր են տարբեր տեսակի ռեսուրս, մարդկային, տրանսպորտի միջոցներ, ֆինանսական աջակցություն։ Ուստի խնդրում ենք ձեզ մոտենալ նստածույցի տաղավարին և գրանցվելով մեզ հայտնել, թե ձեզանից յուրաքանչյուրը ինչ տեսքով է պատրաստ բերել իր աջակցությունը։ Պայքարը կրելու է ցանցային բնույթ և ունենալու է բազմաթիվ օջախներ և ճակատներ, թե Տավուշում, թե Հայաստանի տարբեր մարզերում և թե Երևանում։ Գլխավոր ճակատը Երևանում է, հարցը լուծվում է և լուծվելու է Երևանում։ Մենք մեր աջակցությունը կցուցաբերենք Տավուշի մարզի դիմադրող մեր քույրերի և եղբայրներին, և ամեն ինչ կանենք պայքարի հիմնական ճակատը Երևանը օր-օրի հզորացնելու համար։ Կոչ ենք անում ուշադիր հետևել բևեռի հայտարարություններին, իմանալու համար մեր ակցիաների ժամն ու վայրը։ Բաժանորդագրվեք ազգային ժողովրդավարական բևեռի YouTube-յան ալիքին։